Եվ գործնեության զբաղվելու իրավունք չունեմ։ Բայց ինչ են շփվում։ Արկադի համբարձման հերքում ա որ Ադրբեջանը, Ադրբեջանը։ Կարծես թե ՍԱՊԾ-ն էլ չի հաստատել որ Ադրբեջանը։ Այդ հարցերը ուղեք, այդ ճիշտ տեղ եք ուզում ուղեք, ուղեք ՍԱՊԾ-ին, ոչ թե մեզ։ Պարոն Հարությունյան, երբ որ Կարեն Կարապետյանը կարծում է կառավարության ծրագիրը եւ դաշնքը մասնավորապես շատ խոսել կառավարության եւ հայտարարել որ ավելի շատ նման է ձեր կառավարությունը, վարչապետը հերացող կառավարության դուք կարող եք ասել ինչ զգացողություններ ունեք ձեր աշխատանքում։ Դուք հերացող եք, հա, 2018-ին մնալու եք։ Հերացող եք մնալու։ 2018-ին մնալու եք։ Մոտեցող եք ավելի։ Ինչին։ Նոր քարավարություն։ Ես ընդդեմ որտեղ ցանկանա իմ թիմը, մեր թիմը։ Եթե նպատակը արմար գտնեմ, որ ես այդպես պետք է լինեմ, ուրեմն այդպես կլինի։ Ոչ, ոչ։ Կվերադառնանք բիզնես չէ, ձեր թիմը Կարեն Կարապետյանից բացի։ Բոլորը։ Դուք ծերծակի թիմից եք։ Այո։ Սա Կարեն Կարապետյան թիմից։ Դա նույն թիմն է։ Պարոն Հարություն, այդ Կարապետյանի օրոք դուք դարձաք պետնախակաբանը, ոչ թե ինչ այդ այդ պահին են նպատակը արմար գտել այդ տեղում, ինձ տեսնել այդ եմ, եթե նպատակը արմար չեն գտնի, ես այդ տեղ չեմ մնի։ Եթե 2018-ին կարող կարապետյան այդ տեղում լինի, ով ասում որ այդ պաշտոնը հավերժը, կամ ով ասում որ ես կարճացեմ այդ պաշտոնից, տես բան չկա։ Ինչու համաձայնեցիք այս տանձնել, եթե կարճացեք, պաշտոնը լավ է։ Ընդհանրապես կարճաշ չէ։ Լավ բան է, համաձայնեցիք տանձնել, որովհետև լավ, բան է, որ ձեր բիզնեսը չխանգարի։